Հոկտեմբեր ամսվա կանխատեսումներից մինչև բիզնես աստղաբանություն, սև մոգությունից մինչև սև լուսնի հովանավորչություն, մայրական անեծքի ուժից մինչև հայրական անեծքի ճակատագրական հետք և այլ փշաքաղվելու կանխատեսումներով է այս անգամ կիսվել մեզ հետ հայտնի աստղաբան Գայանե Սարգսյանը, ողջ զրույցի ընթացքում կարմիր թելով տանելով այն միտքը, որ ցանկացած սև գործ բումերանգի էֆեկտով շատ ավելի դաժան հայելային ձևով հետ է վերադառնում։ Շնորհակալ եմ կրկին հրավիրելու համար։ Հետաքրքիր զրույց ենք ունենում, պարբերաբար կիսվում ենք եւ մեր փորձով, եւ առօրյա, եւ նաեւ աստղաբանական գիտելիքներով։ Նոր ասեցի, չէ, ինչ լավ է, որ խաղաղասեր մարդ եմ։ Այո, ուրախ եմ դրա համար, տիեզերքը ինքը համապատասխան այդ դիրքավորումները ինձ ընծայել է, բայց երևի դրա մասին ընթացքում կխոսենք ինչու է այդպես եղել, բայց այնպես չէ էլի, որ եթե հարվածեն, հակահարված չեմ տա։ Դա բնական մարդկային ռեակցիա է, կարծում եմ։ Այո, ռեակցիա է։ Եվ ինչն է կարևոր, որ հոկտեմբեր ենք։ Հոկտեմբերը ամենագեղեցիկ ամիսն է ինձ համար, մանավանդ որ աշուն է, այս 2 տարի հոկտեմբեր այնքան գեղեցիկ է գնում։ Նախ ինքը կշեռքի կարճի կենդանակերպ է, բայց մոտ 20 օր կշեռքի կենդանակերպում ենք։ Այդ բնության այդ գեղեցկությունը, ծառերը, երբ որ տերևները թափում են, ոսկե զոծ են նրանք, այդ գույները, այդ էսթետիկան, հագուստների համադրությունը, նայում եմ ձեզ մոտ արդեն իսկական են աշնանային գույներ են։ Ես դեռևս ամառային տրամադրությունների մեջ եմ, բայց միևնույն է, ինքը հարմար է կրել այս պահին։ Կշեռքների համար է կարևոր, գործընկերային հարաբերություններ կառուցելու համար է կարևոր, նոր պրոյեկտներ, չնայած արդեն իսկ մենք լիալուսնինը անցնում ենք, գիտեք, ավարտուն գործերի համար է կարևոր, բայց եթե ինչ որ գործ եք սկսել, որտեղ ամսի 2-ը 3-ը լուսինը ջրհոսում է, ջրհոսը դա ընկերներն էին, համախոհներ են, եթե ինչ որ ծրագրեր արդեն մեկնարկել եք, եկեք ավարտին հարցնենք, դրա մասին իրազեկեք, տեղեկացրեք հանրությանը։ Այսինքն կուլմինացիային պետք է հասցնենք։ Արդեն կուլմինացիան սկսել է, ինքը պետք է տեղավորենք, հա, եկել ենք, խոսել ենք, տեսակետները կա, հիմա ամեն ինչ տեղավորենք, հա, այո, իր տուփերի մեջ, եւ դրա համար հարմար օր է։ Հենց ամսի 6-ը այսօր, եթե եթեր ընթանա, իսկ եթե ոչ, 6-ից հետո մենք դրական օրեր ունենք կրկին ամսի, այստեղ նայում եմ, 11, 12 հրաշալի է ուղղակի, այդ կներեք, 10-ը, 11-ը ինտելեկտուալ աշխատանքով զբաղվելու համար է բարենպաստ, մեքենա գնելու համար, շփումների, նրանք, ովքեր տեղեկատվական տիրույթ ունեն, լրատվամիջոցներն են, համացանցն է։ Գիտեք, այս վերջերս ուսումնասիրում եմ, հանրային տիրույթում որ շատ են երևում այդ անձինք, նրանք հիմնականում ջրհոսները եւ առածներ են։ Դուք տեսաք, մենք անցած անգամ էլ խոսեցինք, թե որքան հայտնի մարդիկ եկան մեր հայրենիք Յուպիտերը խեցգետում, բայց նրանց մեջ, այդ հայտնիների մեջ ես հայտնաբերեցի առյուծներ, թե հանրային տիրույթում, թե որքան մարդ կար, որ առյուծ էր, առյուծը ի՞նչն է, առյուծը դա բեմն է, ինքնատիրապետումը, ինքն իրեն հանրությանը ի ցույց դնելն է, հա։ Կշեռքներ էլ կան, կշեռքները էսթետներ են, ինչն է հետաքրքիր, նրանք այդ իրենց փայլով, տաղանդներով, արեգակը տաղանդն է, առյուծի մոլորակը, հենց առյուծում իրենց տաղանդներով կարողանում են գրավել հանրության սիրտը, սիրտը կրկին առյուծին է։ Եվ ջրհոսներ, բլոգերների մոտ եմ հայտնաբերել, հայտնի բլոգերները Հայաստանում դրսում 666, այստեղ 222 այդ դաջվածքով ջրհոսի կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներ, Ռոնալդոն նայեցի, կրկին, ինչ հետաքրքիր էր, այո, ամբողջ համացանցը, իրենք հենց այնպես չեն ծնվել, սիրելի Էլոնա, ջրհոսը համացանցն է, ջրհոսը Ռոնալդոյի դեպքում ֆուտբոլն է, այնտեղ 7-եր էլ ունի, 8-եր էլ ունի, մնացած այդ անձինք, որոնք մեծ հանրային լսարան են ձևանում, դա ջրհոսի ազդեցության տակ է։ Ինչու եմ այսքան ասում, որովհետև հենց 10-ը, 11-ը այդ հանրային դաշտում իրազեկման, այո, տեղեկատվություն տրամադրելու, գովազդներ դնելու բացառիկ բարենպաստ օրեր են։ Շատ քիչ է լինում այդպես։ օդի եւ կրակի ազդեցության տակ ծնվածների համար է բարենպաստ, բայց դուք գիտեք, մենք ցույց ենք տվել 12 կենդանակերպերը մեր քարտեզում կա, ուղղակի այդ դեպքում պետք է գան անհատական քարտեզի վերլուծության, որպեսզի հասկանանք հենց այդ երկվորյակի դաշտը իրենց քարտեզի որ ոլորտն է ընդգրկում, որովհետև կենդանակերպը երկվորյակն է, բայց ոլորտ կա, մեկի մոտ կարող է լինել տունը, մյուսի մոտ երեխաների հետ կապված հարցեր, մյուսի մոտ աշխատանք, կենցաղ, առողջություն, մյուսի մոտ արդեն գործընկերային հարաբերություն, ես ըստ ոլորտների 4, 5, 6, 7-րդ տները ասեցի, հրաշալի դիրքեր կան, թող օգտվեն, ինչն է հետաքրքիր, որ հենց այդ օրերին ես կարևոր հանդիպումներ եմ ունենում, անցած շաբաթ ռադիոյով է խոսում, այսօր ակտիվության օր է, հուսամ, որ այսօր հենց մեր եթերը կընթանա, այսպես մարտական տրամադրված եկել եմ։ Դրական նոտաներով բացասական միտումներ կան, դա սև լուսնի դիրքով է, կարծեմ դուք հարցադրում ունեք, կխոսեմ։ Եվ դրական դիրքավորումներ, սիրելի Իլոնա, մենք ունենք Սատուրն Յուպիտեր տրիգոնը, Սատուրնը ձկներում է, ինքը մի քանի ամիս այստեղ լինի ու վերջնական գնում է, լքում է, այլևս 29-30 տարի չի վերադառնալ։ Յուպիտերը ամեն 12 տարին մեկ է լինում։ Ես այսպես, եթե ինչպես գլխի չէի ընկել, ի վերջո երբ որ դիտարկեցի նրանք երբ են հանդիպել, եթե Սատուրնը միևնույն դիրքին լինում է 29-30 տարի հետո, Յուպիտերը լինում է 12 տարին հետո։ Մենք ուղղակի 12 անգամ 5 պետք է անենք 60 եւ 2 հատ, այսինքն նրանք հանդիպել են մոտավորապես 29-30 տարի առաջ։ Այլ չեն հանդիպել, դրական դիրքեր են կազմել։ Հիմա կրկին այլ դիրքերն են։ Բարեկեցության ժամանակահատված է։ Միշտ պրոպագանդա եմ անում, ասում եկեք հայրենիք երեխաներ ունեցեք, գիտեք ինչքան նամակներ են գրել, որ մենք ի վերջո գոտեպնվել ենք ձեր ասածից, ոտաբոք։ Եվ անդրադառնալով անհատական քարտեզներին, եթե դուք նկատել եք, մեր հաղորդումների տակ շատ հաճախ մեր հետևորդները, ձեր հետևորդները, հետևորդներին հետաքրքրում է, թե ինչ արժե անհատական քարտեզների վերլուծությունը եւ որքանով են դրանք իրատեսական ի վերջո։ Յուրաքանչյուրի համար անհատական մոտեցում է, կարող են գրել, մենք կխոսեմ, կպարզաբանեմ, նաև դասընթացներ եմ անցկացնում, դասընթացներ, որ ողջ աշխարհի մակարդակով է, այստեղ թրեյնինգներ եմ ունենում, ովքեր բիզնեսներ ունեն, արդեն նկատած կլինեն, որ Հայաստանում այն մասնագետն եմ, որ հստակ բիզնես աստղաբանությամբ եմ զբաղվում, որովհետև ինքս 2 տարվա կառավարման ակադեմիայի այդ փորձառությունն եմ անցել, կառավարման հոգեբանություն 5 տարի էլ դրանից առաջ, եւ փորձել եմ այդ գիտելիքները համադրել, եւ ինչն էր հետաքրքիր, անցած տարի ես շատ խորը ուսումնասիրության եմ ենթարկել բիզնեսները, նաև խորացել եմ բիզնես աստղաբանության մեջ, բայց եթե չլիներ իմ հոգեբանական կրթությունը, սիրելի Իլոնա, ես չէի կարող համադրել, որովհետեւ այդ ամենի, այո, եւ վերջերս երբ որ հանդիպում էր, ասեցին բիզնես աստղաբան, զարմացել են, որ Հայաստանում կա, այո, արդեն, բայց դա չի նշանակում, որ մեր հանրության այն զանգվածը, որին պետք է որ միջանձնային հարաբերությունների քննարկում կատարենք, երեխայի սեռի պլանավորման համար եմ հաշվում, կրկին Հայաստանում ես եմ հաշվում։ Իսկ հնարավոր է աստղային քարտեզը դիտարկել, այսպես ասած, հեռավար, թե պետք է անպայման հեռավար, հիմնականում հանդիպել եւ հիմնականում հեռավար ենք կատարում այդ ամեն, այն կարծես թրեյնինգ է, գիտեք ինչպես է, ես այդ ամենը անում Zoom ծրագրի միջոցով, մենք միանում ենք, իրենք իրենց քարտեզը տեսնում են, լուսաբանում են, դա ոչ միայն, դա նաև ուսուցման փուլ է, կարճ մինի փուլ, որտեղ ցուցադրվում է ամբողջական քարտեզը, թույլ է տրվում նաև նրանց այդ ամենը նկարել, պահել եւ նաև ես ինքս եմ խնդրում, որ հետագայում, քանի որ ժամի ճշտում ենք կատարում, սիրելի Իլոնա, մենք աստղաբանները այն մասնագետներ են, որոնք աստղագիտական հաշվարկների միջոցով կարողանում են գտնել մարդու ծնված ժամն ու րոպեն։ Իսկ ինչպես են կարողանում, որովհետև մենք կյանքում ունենում ենք որոշակի փուլեր, այդ փուլերի ժամանակ տեղի են ունենում մոլորակային դիրքավորումներ, փոխազդեցություն մեր քարտեզի հետ, եւ մենք կարողանում ենք գտնել ժամը։ Շատ կարեւոր է, այդպիսի ես չգիտեմ, այսքան գիտելիքների, գիտությունների հետ եմ առնչվել, աստղաբանությունը իմ համար գիտելիքների մայրն է։ Հետո եթե հանկարծ այնպես ստացվի, որ աստղաբանություն ես չզբաղվեմ դրանով, նոր երկրորդ տեղում հոգեբանությունն է։ Հոգեբանություն շատ է օգնում անձնային այդ որակները շտկելու։ Մենք աստղաբանորեն, տեսեք, մենք դիրքեր ունենք, այլ որ կարմիր գծեր, կարմիր, ասում եմ, տարբեր սև գծեր, դրանք կարմիրը ինչ է, զգուշացնում է գույնը հոգեբանության մեջ հենց դա է, չէ՞, կապույտը, կանաչը դա հնարավորությունների գույն է, պատահաբար չի ընտրվել այդ ամենը։ Եվ հոգեբանները կարողանում են օգնել որոշակի փուլերում մարդկանց այդ բարդ իրադրությունները հաղթահարել կամ չհաղթան կամ ուղղակի անցնել։ Մարդը ընտրում է հոգևորի ճանապարհը, եթե Նեպտունի դիրքերն են, Նեպտունի դիրքերի ժամանակ կամ դիմում են հոգեբանի ծառայության կամ ինտեգրվում են ինչ-որ հոգևոր այդ կառույցների, դա կարող են եւ աղանդներ լինել, եւ եկեղեցին կարող է լինել, այդպես է լինում, բայց աստղաբանությունը այն օղակն է, այն դաշտն է, երբ որ մարդը գալիս է, տեսնում է, խնդիրը կա, խնդիրը կարող է տևել այսքան ժամանակ։ Թե մարդը ինչպես կարող է անցնել այդ խնդրի միջոցով, կախված է եւ իր ներուժից, այո, անհատապես թե ինչպիսի ներուժ, պոտենցիալ հնարավորություն է եւ իր կողքը, հա, շուրջը ինչպիսի մարդիկ են եւ հարվածը որտեղից է գալիս։ Քանի որ մենք խոսեցինք նաև ձեր նոր, այսպես ասած, կարելի ասել մասնագիտության մասին, բիզնես աստղաբանության, կարծում եմ մեր հետևորդներին եւս կհետաքրքրի։ Մենք շատ հաճախ լսում ենք այսպիսի հաջողված գործարարների մասին, շատ հաճախ լինում են կարծիքներ, որ նա օրինակ երբևէ պատանեկության տարիներին կամ երիտասարդության տարիքում որևէ, այսպես ասած, էական գիտելիքներով աչքի չի ընկել, բայց արի ու տես, որ շատ լավ հաջողակ գործարար է դարձել, միլիարդատեր է դարձել, հա, սա ինչ որ չափով կապված է, թե որ ժամին, որ օրն է ծնվել, սա ինչի հետ է կապված։ Այո, շատ կարևոր հարցադրում արեցիք։ Վերջերս ուսումնասիրում էի աշխարհահռչակ եւ այդ մեծահարուստներին, նրանք միլիոնատերեր, միլիարդատերեր, գաղտնիքները այդքան չեմ բացահայտում, որ բայց ասեմ, որ առյուծի եւ կարիճի կենդանակերպում շատ լուրջ մոլորակային դիրքավորումներ ունեին նրանք, որովհետեւ առյուծը դա ազարտն է, անդադ իրենք ազարտի են ձգնում, խաղացող են խաղացող են, իրենք անդադ իսկ նրանք, ովքեր շատ ինվեստիցիաներ են անում, մեծ գումարների հետ սերուն են, կարիճներ են, որովհետև նրան անընդհատ հետապնդում է, սա մեծ գումար վաստակեց, սա բանկից էս վերցրեց, սա ձեռք բերեց։ Ցուլերի մոտ էլ կարող է լինել դա, ջրհոսները ազատ նշան է, բայց նրանց մեջ է ջրհոսը ավելի շատ նրանք վաստակում են, ասեցի, համացանցի միջոցով, բայց այո, այդ ամենը ներդրված է։ Ժամի րոպեի ճշտմամբ ես մի դեպք եմ պատմել ձեզ մոտ, որ ինձ դիմել էին երկու աղջիկ, մեկը երկու օրվա տարբերությամբ, երբ որ մեկի քարտեզը հաշվեցի, երեխա չունենալու խնդիր էր։ Հիշում եք այդ պատմությունը, երբ որ սև լուսինը խեցգետնում էր երկուսի մոտ, նրանք ծնվել էին նույն օրը, նույն տարի, ամիս, օր նույնը։ Բնակվում էին տարբեր վայրեր, մեկը Հայաստանում, մյուսը արտերկրում, ժամը շատ քիչ տարբերությամբ։ Այստեղ ինչն էր կարևոր, որ իրանց խնդիրը, սիրելի Էլեոնա, նույնն էր։ Իրենց մոտ սև լուսինը խեցգետնում էր եւ ինձ դիմել էին երեխայի հարցով։ Երկուսն էլ երեխաներ չունեին։ Այո, նույն անունը ունեին, նույն տարի ամիս օրն էին ծնվել ու երկուսի մոտ էլ երեխայի խնդիրն էր։ Դա կարմիկ խնդիր էր, կարծեմ կարմայի մասին ունենք հարցադրում։ Սև լուսինը խեցգետնում եւ սև լուսինը առյուծի կենդանակերպում դա երեխաների հետ կապված խնդիրներ է բերում։ Թե ինչպես կբացատրեմ արևելյան փիլիսոփայության այդ տեսանկյունից։ Սահուն անցնենք նաև արևելյան աստղաբանությանը։ Մենք գիտենք, որ մեր հայրենակիցները ամեն դեպքում համացանցի դիտարկումներից ելնելով շատ հաճախ օգտվում են արևելյան աստղաբանությունից եւ հարցս հետեւյալն է, որ արդյոք կամ նույն արևելյան աստղաբանության մեջ նշվում է, որ կան մարդիկ, ովքեր ծնվում են, այսպես ասած, դիվական ուժերի հովանավորչության ներքո եւ հետագայում դրանք այն մարդիկ են, ովքեր հետագայում, այսպես ասած, որքան էլ նրանց բարությամբ պատասխանես, միևնույնն է նրանց չարությունը ներսից նրանց, այսպես ասած, հոշոտում է եւ նրանք երբեք բարի լինել չեն կարող, եթե անգամ բարի են լինում, այդ պահին հաշվենկատորեն են մոտենում, հա։ Ուզում եմ խոսենք այդ արևմտյան աստղային օրացույցի մասին։ Ես գիտեմ, որ դուք շատ լավ տիրապետում եք արևմտյան աստղային օրացույցին եւ կուզենամ խոսենք, թե ինչքանով է արևելյան աստղաբանության մեջ տեղ գտած այդ, այսպես ասած, դիվական ուժերի հովանավորչությամբ ներքո ծնված մարդկանց մասին տեղեկատվությունը համապատասխանում իրականությանը։ Ահա։ Հետաքրքիր հարցադրում արեցիք, արդյոք ձեր կյանքում այդպիսի իրավիճակներ եղել են, որ հստակ այսպես տիպիկ նկարագրեցիք այդ վիճակը, ոչ միայն արևելյան աստղաբանության մեջ, նաև արևմտյան աստղաբանության այդ դաշտում, այո, մենք ուսումնասիրում ենք, չնայած վերջին 10-15 տարիներն են, բայց այո, այդպիսի դիրքավորումները կան, դրան ավելի շատ ենթակա են ջրի տարերքի ծնվածները, ձուկ, խեցգետին եւ կարիճ։ Եթե մարդիկ ունեն բարդ մոլորակային դիրքեր կարիճում, ապա նրանք կարող են զբաղվել դրանով, հնարավոր է, ըստ արևելյան փիլիսոփայության ցույց է տալիս, ասում է, որ մեր այս քարտեզը մեր բոլոր կյանքերի համադրումն է, հա, նա կարման է, սա դհարմարն է, այս կյանքում մեզ տրված ծրագիրն է։ Եվ եթե անձը երեխաների հետ լավ չի վերաբերվել, նույնիսկ լավ չասեմ, որովհետև շատերը գիտեն, դրանից կարող են վատ զգալ, երեխաների հետ վատ վերաբերմունք ունենալը, երեխա չսիրելը, դա արտահայտվում է առյուծի կենդանակերպում, ընտանիք չունենալու գաղափարը, ընտանեկան հոգսեր չկրելը, ավանդույթներ չպահել, հայրենիքը չսիրել, դա խեցգետնի կենդանակերպում դիրքերն են։ Կարիճի կենդանակերպում շատ նայում, դիտարկում, որ այնտեղ էլ այո, այդ եւ Պլուտոն, եւ Սև լուսին, եւ մանավանդ իջնող հանգույցը կարիճում, նրանք մոգական այդ բոլոր հնարքներին հնարավոր է տիրապետում են եւ ըստ արևելյան փիլիսոփայության նրանք այդ ամենը կրում են իրենց մեջ եւ բերել են, դա նախորդ կյանքերի փորձն է։ Երբ որ մի աղջիկ զանգեց ինձ, երեխա չէր ունեմ, իր մոտ լուսինը, Նեպտունը եւ որքան գիտեմ սև լուսինը կարիճում էին, ես հարցեցի, արդյոք քո տատիկներից զբաղվել են մոգությամբ, ասեց իմ երկու տատիկներն են զբաղվում են, մեկը հայ էր, մյուսը ռուս էր, Ռուսաստանի հայ էր։ Ասեց, եւ հենց դրա արդյունքում էլ ես ամուսնացել եմ, կարողացել եմ իմ, այո, բայց երեխա չէր լինում։ Բայց իմացեք, սիրելի հետևորդներ, ինչու եմ տարբեր TV-ներում, տարբեր հարթակներում հենց այդ հարցադրումը լինում է, որովհետև սև լուսինն է կարիճում, ակտիվացել են այդ սև ուժերը, մարդիկ, ովքեր իրենց մեջ կրում են այդ ուժերը, նրանք, ովքեր ամեն 7 տարի մեկ են ծնվել, 49, 42, հա, այդտեղ գալիս է արդեն 30, 42, 36, 36, հա, այդ տարիքային խմբերում գտնվում, ամեն 7 տարի մեկ ծնվածները, 28, 28-երի մոտ էլ արդեն կզգան այսպես, գիտեք ինչ է, սև լուսինը կարիճում, նույնիսկ դա վամպիրիզմն է, էներգետիկ վամպիրներ են, դրանք մարդկանց նյարդայնացնում են, որպեսզի իրենց արյունը կրեն։ Վերջերս ինչ որ միջոցառման էինք, իրենք կույս են, դուք եթե ինձ լսում եք, ասեցին մենք կույս ենք, բայց մենք միս ենք սիրում ուտենք, ասի մի րոպե։ Ես հիմա կասեմ, ուրեմն ձեր լուսինը կարիճում է։ Կարիճը դա մահվան հոտն է, միսն է։ Այո, իրենց երկուսի լուսիններ կարիճում են։ Շատ հետաքրքիր բացահայտումներ, ինսայթներ են լինում ինձ մոտ, եթե դու լավ ես տիրապետում այդ լեզվին, անպայման այդ ամենը կա։ Կան աստղաբաներ, որոնց սև լուսինը ջրհոսում է, կարիճում, իջնող հանգույցը կարիճում է, ինձ կարող է լսեն, իրենք մոգությամբ են զբաղվում, պարբերաբար անիծում են, շատ ցածր վիբրացիաների ազդեցության տակ են։ Իրենք այդ ամենը հասկանում, նա միթե չգիտի, որ նախորդ կյանքեր գոյություն են եւ այդ սև էներգիաները միևնույն է հարվածել են, թեկուզ ինքը ոչ ոք չունի, միայնակ է, ու հաջորդ կյանքն է կառուցում, Իլոնա ջան, եթե այդ հարվածները չեն կպնելու իրեն, իր կողքերը, բայց ինքը վնասում է կրկին իր կյանքը, հաջորդ կյանքում միայնակ է գալու այս երկիր կամ ընկնելու է ցածր վիբրացիաներ, այնտեղ կրոնի լեզվով, որ ասում են դժոխք։ Շատ հետաքրքիր դիտարկում արեցիք անեծքի մասին։ Մենք վերջերս հաճախ ենք համացանցում այդ անեծք, չարախոսություն, չարախնդալը, կարծես ամեն օր ամբողջ համացանցը ողողված է նմանատիպ, այսպես ասած, վատ, բացասական էներգիայով եւ Հարցս հետևյալն է, անեծքի վերաբերյալ տարբեր գրականություններում նշվում է, որ անեծքը, հայրական անեծքը շատ ավելի վտանգավոր է տղամարդու, այսպես ասած, անեծքը, քան մայրական անեծքը, եւ կուզենամ նաեւ այս առումով, եթե աստղաբանությունը ունի իր մեկնաբանությունը անեծքի վերաբերյալ, ինչ ուժ ունի անեծքը եւ արդյոք աստղաբանության տեսանկյունից կարող ենք դիտարկել, որ անեծքն է առավել, այսպես ասած, վտանգավոր եւ արդյոք անեծքից ձերբազատվելու հնարավորություն ունենք։ Մի փոքր երկար ներկայացրեցի հարցս, բայց ամփոփելով հարցս, հարցս հետևյալն է։ Այ մենք շատ հաճախ մեր շրջապատում բախվում ենք նմանատիպ դեպքերի հետ, երբ տեսնում ենք, որ ինչ որ մի ընտանիքում պարբերաբար դժբախտություններ են տեղի ունենում եւ հետագայում հետաքրքրվելով հասկանում ենք, որ հարազատներից մեկը նշում է, որ օրինակ իր տատիկը կամ տատիկի տատիկը անիծել է այսինչ մարդուն եւ այդ անեծքը, այսպես ասած, ժառանգաբար փոխանցվել է։ Սա միֆ է, թե իրականություն աստղաբանության տեսանկյունից դիտարկենք։ Եթե արևմտյան աստղաբանության տեսանկյունից եմ դիտարկում, դա մենք այնտեղ, երբ որ ուսումնասիրում, ես ուղղակի ինձ բացատրել եմ, որ գոյություն ունի այդ տիեզերքը, երկնակամարը, այնտեղ մոլորակների դիրքեր են կազմում, աստղագիտական հաշվարկների հստակ ֆիզիկա-մաթեմատիկական աստղագիտական հաշվարկների արդյունքում մենք կարողանում ենք նկարել այդ պահը, այդ 10 մոլորակները, երկրակենտրոն, կարծես այսպես նայում ես, այս առաստաղը, հա, եւ այդ ամենը մենք իջեցնում ենք ներքև, համակարգչային ծրագրերը արդեն այդ իսկ պատկերն են պատկերում։ Բայց ավանդական մեր այդ պատումներից, նաև արևելյան փիլիսոփայության տեսանկյունից երբ որ նայում ենք, այո, այդտեղ կան որոշակի ուղղություններ, դառադավայա, կարմա ռուսերեն ավելի լավ է հնչում, այո, հնարավոր է, ասում են, որ նախորդ կյանքերում նրանք իր նախնիները ինչ որ բաներ են արել, այժմ դրա համար պատասխան է տալիս։ Մի քիչ այսպես, եթե ինձ մոտ էլ մի քիչ դա բալանսավորումը խախտվում է, եթե ես տրամաբանորեն եմ մոտենում, բայց կարող է եւ այդպես լինել։ Աստղաբանությունը այդտեղ ցույց է տալիս, թե սև լուսինը որտեղ է, իջնող հանգույցը որտեղ է, Սատուրնը որտեղ է, կարմայի հետ կապված բոլոր ծրագրերը, հարգելի Իրոնա, 10 մոլորակներն իրենք տալիս են, բայց Սատուրնը կարման է։ Սատուրնը ամեն, ձեզ ասեմ, 7 տարի մեկ, եթե հայրական անեծքի մասին է խոսքը կամ հոր մասին է խոսքը, հնարավոր է անձը ծնվել է Սատուրն արև բարդ դիրքերով եւ 7, ասենք, այստեղ է Սատուրնը, հաջորդ տարի այստեղ եղավ, խնդիր է տալիս, 15 տարեկան է շատ կար, այստեղ եղավ, խնդիր է տալիս, 7.5 տարի մեկ, այստեղ եղավ, խնդիր է տալիս, եւ այսպես փուլերը, եւ շատ կարեւոր 29-30 եւ 15 տարեկան այդ շրջափուլը, հետո գալիս է արդեն 44-45-ը, հետո գալիս են կրկին 29-30, 59-60 տարեկան այդ շրջափուլերին, եւ դուք տեսել եք, չէ, կան մարդիկ, որ հենց կարեւոր իրադարձություններ իրենց կյանքում տեղ ունեն ունենում, բեկումնային իրադարձությունները, սահմանափակումներ, խնդիրներ, այսպես ամեն ինչ քանդում է, դա Սատուրն է։ Ուրանով էլ կա, սև լուսինը, ասեցի, 7 տարի մեկ է լինում, 7 տարի սև լուսինը, որ կենդանակերպում որ եղավ քո քարտեզում, դա քու թույլ կողմն է։ Կարող են դրա համար, կարող է խնդիրներ գալ։ Եթե դու չես անում դա, անպայման այդ խնդիրների մեջ պետք է ընկնես, այդ կարման դու այդ խնդիրը լուծես այս կյանքում գնաս։ Սև լուսնից բացի հանգույցներն են։ Սև լուսինը, ասեմ ձեզ, լուսնի ուղեծրի ամենահեռու կետն է երկրագնդից, բայց հստակ աշխատում է։ Ինչքան գիտեմ, դա զորոաստրիզմից, հա, եկա զրահադաշտական այդ աստղաբանությունից եկած է այդ ինֆորմացիան, բայց միևնույն է աշխատում է, ինքը ֆիկտիվ կետ է աշխատում է, նույնը հանգույցները արևի եւ լուսնի ուղեծրերի հատման կետն է։ Այդ խանգարումները աստղաբանորեն էլ իրենք հաշվում են մաթեմատիկորեն, իրենք կպած են, եթե արևի խավարում է, արևը լուսնի հետ միասին եւ հանգույցները այնտեղ են, այդ իրենց ուղեծրերի հատման կետով են ուղեկցվում։ Լուսնի խավարում է, արևը լուսինը իրար դիմաց են, ես աստղաբանական եմ ասում, այդ իրենց ուղեծրերի հատման կետերը կրկին մի քանի մինչև 18 աստիճան կարող են գտնել, բայց այդ հատման կետերը հենց այդտեղ են, եւ դրա համար եւ իրական կյանքում աստղագիտորեն եւ աստղաբանորեն աստղաբանը կարողանում է հստակ հաշվարկել, տեսնում է արևի խավարումը ինչպես է արձանագրվում քարտեզի վրա, այն ինչ աստղագետներն են ասում, հստակ երևում է եւ բերում է, սա էլ ասեմ, ճակատագրական խնդիրներ, խավարումների ժամանակ 18.5, 18-19 տարի մեկ, հետո յուրաքանչյուր, այսինքն 18, 19, 37, 38, 56, 57, 74, 75, 76, այդ բարձր տարիքային շրջափուլում մի քիչ խախտվում է։ Դուք կտեսնեք, որ հենց ճակատագրական խնդիրներ են ունենում մարդիկ։ Կարծում եմ մեր հետևորդներին եւս այ ձեր դիտարկումից հետո կհետաքրքրի հետեւյալ հարցը, արդյոք աստղաբանության միջոցով, այս դեպքում ձեզ դիմելով անհատական քարտեզի միջոցով կարող ենք պարզել, թե մենք կոնկրետ տվյալ անձը անեծքի ուժի տակ է, թե ոչ, կամ որևէ, այսպես ասած, սև մոգության։ Գիտեք, ես միշտ վերապահումներով եմ մոտենում սև մոգությանը, քանի որ ես այդ դաշտում ոչ մի փորձառություն չունեմ, բայց որքան որ քարտեզները ուսումնասիրում եմ, այո, ես կարող եմ դիտարկել քարտեզը եւ տեսնել նրա քարտեզի թույլ կետերը, որոնք ի ցույց են դրվում սև լուսնի, հանգույցների եւ Սատուրնի միջոցով։ Իսկ անեծքի։ Նույնն է, դա սև լուսին է, սև լուսին եւ մնացած հայրական անեծքը արևի հետ, արև Սատուրն դիրքերն են, մայրական անեծքը լուսին Սատուրն, երբ որ հոր տեսակետը չի ընդունում, արև Պլուտոն, այ արև Պլուտոնն է շատ կարևոր, որը Պլուտոնը մահվան վերածննդի մոլորակն է։ Ես աղջիկներ կան, որ չեն ամուսնանում, հարցս հայրիկի հետ ինչպիսի հարաբերություն, հայրիկը ապրում է, թե չէ, երբեմն ասում են մահացել է, արև Պլուտոն վատ դիրքերն է, երբեմն ասում են նա կա ֆիզիկական պլանում, բայց ես նրա հետ կապ չունեմ։ Այդ ամենը աստղաբանական քարտեզում հստակ երևում է։ Մենք զրույցի եւ սկզբում եւ զրույցի ընթացքում խոսեցինք նախնիների մասին, թե ինչ հետք կարող են թողնել նախնիները մեր կյանքում, եւ հարցս հետեւյալն է։ Շատ կարծում եմ դուք եւս լսած կլինեք, մեր հետևորդները եւս, որ շատ հաճախ երբ մարդը մահանում է, մենք նրա հարազատին փորձելով վշտակցել նշում ենք, որ հատկապես հոգեվորականները, հա, երբ գալիս են, նշում են, որ նա պարզապես ֆիզիկապես մեզ հետ չէ, բայց հոգեպես նա ապրում է եւ մեր յուրաքանչյուր, այսպես ասած, էմոցիա նա տեսնում է եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նա մեր դրական էմոցիաներին, այսպես ասած, հետևի եւ հատկապես հայկական առասպելաբանության մեջ կա, այսպես ասած, տեսակետ, որ մինչև 40 օրը մահացածը դեռևս իր ընտանիքում է, դեռևս իր տան մեջ է, նրա հոգին դեռևս տան մեջ է թևածում։ Այս մասով կուզենամ նաև աստղաբանության տեսանկյունից դիտարկենք, որքանով է դա առասպել է, թե իրականություն։ Ինչ են խոսում այս մասով աստղերը։ Աստղերը ցույց են տալիս, որ նրանք առավել այդ այլ աշխարհների հետ կապ կարող են հաստատել, այլ աշխարհներ, կարիճները, անդրշիրմյան ձկները, դրանք արդեն վերևում գտնվող, հա, հոգիներն են, նրանք հրեշտակներն են։ Խեցգետինները կարող են զգալ իրենց նախնիների այդ ներկայությունը, իհարկե դրական մոլորակներ, քարտեզները կրկին դրանք ցույց են տալիս, երբ որ ես ասում եմ ձեր տանը սուրբ ունեք, իրենք զարմանում են։ Այո, սուրբ ունեն, այդտեղից երևում է, որ նրանց այդ նախնիների ներկայությունը կա։ Նույնիսկ Սատուրնի դեպքում եմ նկատում, հարցնում եմ, արդյոք ձեր ազգում այսպիսի մեկը եղել է, որը բանիմաց, իրեն հարգել են, հոգևոր գիտելիքներ են ունեցել, քարտեզները այդ ամենը ցույց է տալիս։ Էզոթերիկ տեսանկյունից այստեղ գալուց առաջ ինչն էր հետաքրքիր, որ այդպիսի մի նյութ բերեցին համացանցում, ես հասկացա, որ պիտի դա լսեմ։ Այո, այնտեղ ասում էր, որ մինչև 3:30 օրը իրենք շրջապատում են լինում, ասեց հայելիները ինչու պետք է փակեն, որտեղ հնարավոր է իրենց հոգիները շարժվեն, այո, եթերային պլանում եւ այդ ամենը երևա գիտական առումով։ Ես կարդացի վերջերս Բեղտերևային, որը մահացել է, Բեղտերևանը ինքը նշել էր, որ այո, հոգիներ գոյություն ունեն։ Նա եւ գիտական շրջանակներում էլ արդեն վերջերս ասել է, հանդիպել եմ հոգեթերապևտի, նա նաև արդեն ավանդական հոգեթերապիայից անցել է ռեգրեսիվ այդ մեթոդներին, ռեգրեսոլոգները նրանք հիմնականում արդեն աշխատում են նախորդ կյանքերի խնդիրների վրա։ Բացատրեց այդ մասնագետը, որ մի կին էր եկել ինձ մոտ, կոնքի հատվածում սուր ծակոցներ կար, նրան ասել են, որ դա հոգեսոմատիկ է, որովհետև ոչ մի բժշկական հետազոտություն դա ցույց չէր տվել։ Նրան ասել էր, որ խնդրում եմ մանկության տարիներ անցնենք, եւ այդտեղ հասկանանք ինչ խնդիր ունեն։ Երբ որ նա անցել են արդեն այդ թերապիային, նա բացատրել է, որ ես Ֆրանսիայում եմ, պատերազմ է եւ այդտեղ հարձակվեցին մեր վրա եւ նրան վիրավորում է ստանում, մահացու վիրավորում է ստանում հենց մարմնի այդ հարվածում։ Այդ բժիշկը նա ասեց բավականին երկար տարիներ փորձառություն էր, 10 քանի տարի, մինչև 20 տարի աշխատել էր ավանդական մեթոդներով եւ սկսել էր աշխատել հենց այդ խնդիրների վրա, չգիտեմ, գիտական հիմք չկա, բայց իրենք լուրջ մարդիկ են, իրենց կյանքի հետ գործունեությունը դիտարկում ես, ուրեմն նրանց մոտ Նեպտուն է, ինչ որ կենդանակերպում է, ձկներում է, եւ ամենակարևորը, Իլոնա ջան, լինի չլինի, որ ոլորտում էլ աշխատես, աստղաբան լինես, հոգեբան լինես, էզոթերիկ լինես, լույս ճառագի, լույս տուր մարդկության, չնայած շատերին իմ այս լույսը իրենց շատերին փոխանցում է, շատերը դրանք ով խավարի մեջ է, նրանց խանգարում է, նրանք այո չարանում են եւ սև լուսնի դիրքերով կարող են, ինչպես որ սովորական լույսը երբ մթության մեջ է, կարծես թե այսպես մարդկային աչքեր է կուրացնում, նույն կերպ երևի այդպես է լինում է, պետք է մարդ լույս տա, կյանքի ինչ փուլում էլ լինես, մենք բոլորս անցումային փուլեր ունեն, մենք ունենում ենք շատ դժվարություններ, ճգնաժամային վիճակներ, բայց ես միշտ ինձ ասել եմ, հավաքվի, եթե դու կաս, ապրում ես, ուրեմն պետք է ծառայես հանրությանը։ Եվ թերևս վերջին հարցը, կրկին կարծում եմ մեր մանկության տարիներին էլ, պատանեկության տարիներին էլ մենք շատ հաճախ մեր տատիկ պապիկներից, հատկապես երբ երեկոյան բակում նստում էինք, լսում էինք հետևյալը, որ այդպես մի հատ աստղ ընկավ, մեկը որ աստղ ընկավ, մեկը մահացավ, հաջորդ աստղը ծնվեց։ Սա ինչ է ասում աստղաբանությունը սրա մասին։ Սա եւս այսպես ասած առասպել է տատիկ պապիկներից եկած հնուց, թե իրականություն է։ Արևելյան փիլիսոփայությունը, ինդուիզմը եւ բուդդիզմը, նրանք հենց այդ ուսմունքի մեջ իր կարևոր բաղադրամասը դա ռեինկարնացիա գաղափարախոսությունն է։ Տարբեր է այդ մի քանի հեղինակներին, երբ որ կարդացել եմ, լսել եմ, ես մի քիչ վերապահումով եմ երբեմն ռեինկարնացիային վերաբերում եւ իմ ուսանողներին շրջապատում ասում են, ինչպես կարող ես գանել, դու այդքան աշխատում ես, քանի որ այդ փորձը դեռևս չեմ ունեցել, ես ցուլ եմ, հող եմ, հա, պիտի շոշափեմ, բայց ես իմ շրջապատում տեսնում եմ բավականին կիրթ մարդիկ կայուն հոգեվիճակով, որ այդ դրույթը, այ այդ իրենք առաջ են տանում եւ հետևում են, հա։ Ինչ եմ նկատել, որ այո, այդ ամենը կա, ասում են, որ մինչև 3-4 օրը իրենք մեր շրջակայքում են, մինչև այստեղ անցումային դաշտ կա, իրենք որ անցնում են, հետագայում պետք է գնան, նրանք ովքեր բարձր հոգևոր զարգացում ունեն, քրիստոնեական, ըստ քրիստոնեական ուսմունքի կգնան բարձր շերտեր, հնարավոր է ետ չվերադառնան այստեղ, ովքեր թերի գործեր են թողել, ովքեր կապված են իրենց ընտանիքի անդամների ավանդույթների հետ, այդ հոգիները մոտակա 100 տարվա մեջ նրանք խմբվում են այնտեղ եւ նորից վերածվում են երկրի վրա։ Եւ այն հոգիները, տան անդամներ, որոնք ավելի շուտ են լքում հայրենիքը իրենց հարազատներին, իսկ այն հարազատները, որոնք պետք է տառապեն ու տառապում են իր երեխայի, ամուսնու, մոր, հոր համար, այդ հոգիները ավելի բարձր զարգացում ունեն, նրանք ավելի բարձր փշաքաղում են, ծրագիր են վերցրել, շատերը կան, որ ուղղակի իրենք գործ ունեն այստեղ անել, նույն իրավիճակում կարող են հայտնվել, մեկը գնա, մյուսը մնա, այն ով որ մնացել է, նա ավելի ուժեղ է եւ նա տառապելու ավելի հզոր ուժ ունի իր մեջ, իսկ մյուսը որ գնացել է, կարճ ծրագրով է եկել։ Այլևս անցած օրը այդպիսի մի վայրում է մի երեխայի մայրիկի մոտ, որ երեխան շատ են ուռուցքային դեպքերը, քանի հոգի արդեն մոտ 7-8 հոգի տեսանք, ես հասկացա մայրը ուներ 3 մոլորակ՝ Պլուտոն, Սատուրն, Մարսը կարիճում։ Ես հասկացա, որ այդ անձը այնքան հզոր է, դու ինչքան տեսնես այդ տառապանքները, միևնույն է, մենք չենք ղեկավարում մեր կյանքը, դա վերին ուժերն են, նրանք ովքեր որ մնացել են, պետք է ապրեն, ստեղծագործեն, հանրօգուտ աշխատանք տանեն այն միջավայրում, որտեղ ապրում։ Իսկ ովքեր որ գնացել են, հուսամ, որ գնացել են բարձր շերտեր, հիմնականում որ շուտ են մահանում իրենք, դրանք ավելի բարի հոգիներ են, բայց քիչ կարմայական փորձով։ Նրանք արագ եկել են ինչ-որ գործ անեն գնան, որ հետո երևի վերածնվեն, երևի, բայց 100% չեմ կարող ասել, քանի որ այդ փորձը չունեմ։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Այսօրվա զրույցը կարծում եմ մեր հետևորդները ևս կկիսեն իմ տեսակետը, որ այսօրվա զրույցը շատ ավելի ինֆորմացիոն էր եւ շատ ավելի, այո, աստղաբանության հետ շատ ավելի կապ ուներ, թեև մեր բոլոր զրույցները, բայց նախկինում մենք անդրադառնում էինք հիմնականում կանխատեսումներին, իսկ այսօր ավելի խորը աստղաբանական խնդիրների անդրադարձանք։ Ես շատ շնորհակալ եմ եւ կառաջարկեմ նաև մեր հետևորդներին, որպեսզի իրենք ևս մեր հաղորդաշարի մեկնաբանություններում գրեն, թե ինչ հարցեր են նրանց հետաքրքրում, եւ ձեր թույլտվությամբ մեր հաջորդ հանդիպումների ընթացքում արդեն քննարկենք հաջորդ աստղաբանությանը վերաբերող ավելի խորը աստղաբանական խնդիրներ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ մեր հետևորդներից եւ բոլոր եւ դրական եւ բացասական մեկնաբանումներ գրողներից, սիրելի հետևորդներ, այդ բացասական մեկնաբանումները ուղղակի նկարագրում են ձեզ, ձեր տեսակը, իսկ նրանք, ովքեր անկեղծ մեկնաբանություններ են գրում, թեկուզ դիտողություն են անում, ես անպայման դա հաշվի եմ առնում եւ փորձում եմ հենց այդ տեղը շտկել։